ստալայն համովջուր պատմական աղբյուրից ես հապկ միացյալ շտաբի պետը հայտարարել էր որ հապկը հայաստանը ղեկելու մտադրություն ունի կխնդրեմ մեկնաբանեք այս հայտարարությունը հաշվի առնելով վերջին շրջանում հայաստանից հնչող հայտարարությունները որ ոչ թե հայաստանն է ղեկում հապկը այլ կարծես թե հապկն է ղեկում հայաստանը շնորհակալություն շնորհակալ եմ տեսեք այո հայաստանը հապկը ղեկելու մտադրություն չունի այս հապկը լինելով հայաստան լինելով հապկի անդամ հայաստան ունի որոշակի ու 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 պարտավորություններ հապկ մյուս անդամ երկրների նկատմամբ եւ հապկ մյուս անդամ երկրները հայաստանի նկատմամբ այդ մասին է այդ համտանգային համագարկի էությունը մա հայաստանի հանրապետությունը երբեք օրինակ հա հապկին ենթադրենք չի մերժել որովհետեւսի առաքելություն հապկը ուղարկի հայաստան բայց հայաստանի հանրապետությունը հստակ հարցադրում է անում որտեղ է գալու այդ կոնտինգենտը օրինակ իր առաքելությունը իրականացնելու որովհետեւ երբ որ օրինակ եվրոպացիներ գալիս են իրենք ասում են որ մենք ունենք այսպիսի քարտեզ որտեղ այս բլուրը հայաստանինն է այս անտարաֆեշը օրինակ ադրբեջանինն է եւ մենք գալու ենք ու այս բլուրի մոտ կանգնենք եւ դիտարկենք երբ որ մենք մեր հաբ գործընկերներին ենք հարցնում ասում ենք Որտեղ է գալու կանգնենք։ Իրան չեն ասում, որովհետեւ չեն ասում, այս բլուրը Հայաստանինն է, օրինակ, անտարաֆեշը Ադրբեջանինն է։ Բայց եթե իրենք գալիս են, ինչ որ միտեղ կանգնում են, իհարկե պետք է ֆիքսեն, չէ, որտեղ է սկսում Հայաստանը եւ որտեղ է սկսվում Ադրբեջանը։ Որովհետեւ եթե իրենք չեն ֆիքսում որտեղ է սկսվում Ադրբեջանը, որտեղ Հայաստանը, ի՞նչն են դիտարկել։ Օրինակ, կրակոց եղավ։ Դա Ադրբեջանի՞ տարածքում արեց, թե Հայաստանի տարածքում արեց։ Ադրբեջանը, չգիտեմ, 10 քայլ առաջ եկավ։ Դա Ադրբեջանի տարածքում է։ Արես թե Հայաստանի տարածքի մեջ մտավ։ Իսկ այն շատ կարևոր է ելակետերը ֆիքսել։ Սա սա է ամբողջ խնդիրը։ Եվ Հայաստանի Հայաստանը հապկից ընդհանենը պահանջում է այնպիսի դիրքորոշում, այնպիսի դիրքորոշում, որը ուղղակի Հայաստանի Հանրապետության ազգային եւ պետական շահերի հետ համոզվում եմ եւ ընդհանրապես սա አልմաթի հర్చակագրովը ամրագրված Հայաստանն ու Ադրբեջանը մակի անդամ են դարձել այդ նույն տրամաբանությամբ այլ իսկ որոշակի խորթային միության, աղքին ՀԽՍՀ եւ Ադրբեջանական Սովետական Սոցիալիստական Հանրապետությունների համաներով եւ այսպես շառունակ։ Ես սա ֆիքսում եմ մեր հապ գործընկերների, թե չեմ ֆիքսում, սա շատ կարեւոր է, որովհետեւ մենք ընդ մեր քանթիլը պահանջը հետևյալն է մենք պետք է մեր գործընկերներից հստակ դիկորոշում ունենանք մեր տարածքային ամբողջականության վերաբերյալ, մեր սահմանների վերաբերյալ, ասիկա այդ պարագայը մենք ովերևէ քնթիր, ովերևէ գործընկերոջ հետ ճունենք։ Հիմա երբոր մենք այդ հարցերի շուրջ ճունենք պատասխաններ, չենք ստանում պատասխաններ եւ կարծես թե չենք էլ ակն չի էլ ակնկալվում ակ, ակ որ կստանանք պատասխաններ այդտեղ ուղղակի գնալ պրոցեսին մասնակցելը ես դրա նպատակահարմարությունը չեմ հասկանում եւ սա է ամբողջ խնդիրը մենք չենք ուզի որ այդպես լիներ բայց այդպես է այդ տրամաբանությունը որ կարծես թե հապքն է դուրս գալիս հայաստանից այդտեղից է գալիս որովհետեւ մենք չենք ուզում դուրս գալ բայց դե ֆակտո իրենք դուրս են դրել մեզ այդ process-ից։ Պարոն Պապայան, ձեր ասածի մասով դուք ասում եք, որ Եվրոպացի դիտորդները ֆիքսում են, որ այս բլուրը Հայաստանինն է, այս բլուրը Ադրբեջանինն է, բայց եթե ճամանազատում եւ ճամանագծում չի արվել, ի՞նչ քարտեզներով են հաշվում, որն է Հայաստանինը որն է ադրբեջանինը։ Փաշինյանն ինքն է չի ասում որ դեռ պետք է լինի համանազատում, համանագծում, որից հետո բաժլինի որն է հայաստանի սահմանը, որն է ադրբեջանինը։ Համանազատում եւ համանագծումը նախ առաջինը դա փաստաթուղթ է, որը ճտորագրվում է, երկրորդը արդեն գնում են այդ թղթի հիման վրա համապատասխան նշաններ, սահմանապահներին, հա կանգնեստում են եւ շարունակում են։ Հիմա Եվրոպական ցորց ընկերները ընդունում են, որ Հայաստանի Հանրապետության տարածքը 29800 քառակուսի կիլոմետր է եւ այն և, համա հունչ է Ա, հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքին։ Հիմա սա ընդունում են մեր մնացած բոլոր ցորց ընկերները, թե ոչ։ Օրինակ, օրինակ, հա ՀԱՊԿ-ն մեր ցորց ընկերները ընդունում են, որ Ջերմուկի սարերը Հայաստանի հանրապետություն են, թե ոչ։ Եթե հիմա հարց եմ տալի, եթե ընդունում են, ապա այդ դեպքում, երբ որ Ջերմուկի սարերը Ադրբեջանի կողմից գրավում էր, ինչու հապկը չի միջամտել այդ process-ին։ Եթե չի միջամտել, արդյոք նշանակում է, որ իրեն գոյն։ Հիմա այստեղ հարցեր կան։ Հա, հա, հարցեր կան եթե չեն ընդունում դա մեկ այլ պատմություն է եթե ընդունում են մեկ այլ պատմություն է ընդունում են չեն կատարում պարտավորությունները մեկ այլ պատմություն է բայց ես ցնում եմ նշել որ մեզ պետք են հստակ դիրքորոշումներ որոնք որ բխում են հայաստանի հանրապետության պետական շահերից եթե ես մի լրացում էլի անեմ տեսեք հայաստանի տպավորությունը եւ հարցադրումները այն մասին են որ Հայաստանի հանրապետությունը ունի սահմաններ։ Հայաստանի հանրապետություն ունի սահմաններ եւ այս դրամաբանությունն առաջին հերթին դրված է հենց ուրեմն եվրոպական հարթակներում սկսված Պրահայից եւ վերջում արդեն Գրանադայում արժանագրված ուրեմն փաստաթղթերով որտեղ հիմնական ուրեմն դասագիրքներն են առաջ քաշվում։ Ուրեմն տարածքային ամբողջականության ճանաչումներն են փոխադարձաբար ազմանանզատում եւ համանացում, ինչպես դուք նշեցիք, հիմք ընդունելով Ալմաթայի հర్చակագիրը, այսինքն ինչպես պարոն Պապյանը նշեց, սովետական սոցիալիստական հանրապետությունների վարչական սահմանները եւ ուրեմն ճանապարհների ապաշրժափակումը ելնելով իրավահավասարության, փոխադարձության եւ souverնության ուրեմն սկզբունքներից։ Եվ այս դรามաբանությամբ մենք առաջ ենք շարժվում։ Եվ այստեղ է նաև մյուս հարցի մի mass-ի պատասխանը, որը ՀԱՊԿ-ի մասին է։ Հայաստանի Հանրապետությունն անդամագրվել է ՀԱՊԿ-ին, ինչպես բոլոր պետությունները կոնկրետ սահմաններով։ Եվ ՀԱՊԿ-ն անդամ պետությունների սահմանները դարرل են ՀԱՊԿ անվտանգային կառույցի սահմաններ։ Եթե որ ՀԱՊԿ անվտանգային կառույցը չգիդի, Իր անtham պետություններից որևէ մեկի սահմանը որտեղ է սկսվում եւ որտեղ է ավարտվում, ուրեմն հապ ամոտանգային կառույցը չգիտի իր գործառույթները որտեղ են սկսվում եւ որտեղ են ավարտվում։ Այստեղ է մեր խնդիրը հապ կամ վտանգային կառույցի հետ, եւ այստեղ են, որ մենք, այստեղ է, որ մենք պետք է շարնակենք մեր քննարկումները մեր գործընկերների հետ հասկանալու համար, ինչպես պարոն Պապան նշեց։ Հիմա ո՞ր իրավիճակնա։ Իրանք գիտեն եւ չեն կարողանում, չգիտեն թե կա մեկ այլ երրորդ տարբերակ, թե գիտեն եւ չեն ուզում։ Այսինքն մենք պետք է այս հարցերի պատասխանները ստանանք, որպեսզի կարողանանք ուրեմն հասկանալ մեր հարաբերությունները հապ կողորձエンジների հետ, հապ կողորձエンジներն էլ հասկանան իրենց հարաբերությունները մեր հետ։ Բայց ինչ վերաբերում է Հայաստանի հանրապետության սահմաններին, Հայաստանի հանրապետությունը 29800 քառակուսի կիլոմետր տարածքով հանրապետություն է, որի սահմանները Արձանագրվել են 1991 թվականի ալմա